Այսօրվա վիդեոյի մեջ պատրաստելու եմ ամանորիա շատ սիրուն ու մատչելի ծերագործ աշխատանքներ, որոնցից մեկը նվիրելու եմ ձեզ։ Եթե ուզում եք իմանալ, թե որն է նվերը, դիտեք վիդեոն մինչև վերջ։ Եվ այսօր լավ նորություն ունեմ ձեզ համար։ Ես կազմակերպելու եմ փոքր մրցույթ ամանորի կապակցությամբ և ընտրելու եմ մի հոգի հաղթող։ Պատրաստելու եմ 4 հատ DIY աշխատանքներ։ Դրա համար հենց հիմա բաժանորդակրվեք իմ ալիքին և դիտեք վիդեոն մինչև վերջ, որպեսզի իմանաք, թե որն է հաղթողի նվերը և ինչ է մրցույթի մասնակցելու կանոնները։ Պատրաստելու ենք այս ծմեր բաբիկե շաքարամանը։ Պլաստիկ շիշը բաժանում ենք 3 մասերի։ Վերցնում ենք ներքևի մասը և կարմիր գդոր մտունում ենք մեջը, սենտ և եզրերը սոսնցում ենք։ Մի հատ ևս կարմիր գդոր մտերում ենք և պատատում ենք պլաստիկին շուրջը, այսպես։ Գդրում ենք ծմեր բաբիկին մորուքը, բեխը և գպցնում ենք այստեղ, կպցնում ենք նաև քիթը և նկարում ենք աչկերը։ Վերևի մասին մեջը էլի կպցնում ենք այս կարմիր գդորից և մի հատ ուրիշ սիրուն կարմիր գդորով սարկում ենք գլխարկը ծմեր բաբիկին։ Այս վերևի ավելորդ մասը գտրում ենք և կպցնում ենք իրար։ Ու ավելացնում ենք այս փոքր գնտակը։ Գլխարկին շուրջը պատատում ենք այս մորթին։ Գտրում ենք ավելորդ մասերը։ Մի հատ կարմիր գդորմը կպցնում ենք ներքևի հատվածի մեջ։ Եվ մյուս կողմը կպցնում ենք վերևի հատվածում։ Եվ վերջ։ Նկարում ենք հայկական այբուբենը բաժակի վրա։ Մի հատ առանց նկարի բաժակի վրա կպցնում ենք այս դոնաձարի դեսկով դուխտը։ Նկարում ենք գետիկներ իրաշուրջը, այսպես։ Հանում ենք դուխտը և մեջը կրում ենք հայկական այբուբենը լրիկ։ Եթևի մասը կրում ենք Merry Christmas և վերջ։ Այս ամիս օգտագործելու ենք այս բաժակը։ Կարող եք նկարել և ձեր ընկերներին նվիրել։ Հաստատ շատ կհավանեն։ Զարդարում ենք այս գինիի շիշը։
Մեզ պետք է մի հատ դատարկ շիշ, սպիտակ մարկեր և Քրիսմասի շատ փոքր լույսեր։ Որոշել եմ այս անգամ նկարել ծույնե մարդ, եկեղեցի, Մայր Հայաստանը, օպերան, դու կարող եք նկարել ձեր ցանկացած պատկերը։ Ավելացնում եմ ծույները։ Բերում եմ մի հատ ձարի ջյուղ, կտրում եմ և գպցնում եմ ծույնե մարդուն ձերքին դեղը։ Մեջը ծնում եմ այս փոքր լույսերը և բարում եմ։ Զարդարում ենք այս բլուզը սիլիկոնի ծողիկներով։ Կտրում ենք սիլիկոնի ծողիկները շատ փոքր մասերի, տնում ենք մեկ րոպե փուրին մեջ, որպեսզի հալվեն, հանում ենք և շարում ենք դոնաձարի դեսկով։ Եվ մեկիկ-մեկիկ սոսնցում ենք բլուզին վրա։ Պանցիկը ավելացնում ենք մեջտեղը և այսպես։ Եվ այսպեսով ավարտեցինք մեր աշխատանքը։ Եթե հավանեցիք այս վիդյոն, դրեք լայք, կարծում եմ իմացաք, թե ինչ է հաղթողի նվերը։ Ուրեմն, ես հաղթողի նվիրելու եմ այս սիրուն ձեռքով նկարված բաժակը։ Գիտեմ շատ մեծ նվեր չէ, բայց ես շատ մեծ սիրով նկարել եմ ձեզ համար։ Եվ մրցույթի մասնակցելու կանոնները հետևյալն են։ Այս վիդեոին դակ կգրում եք կոմենտներ։ Դե, առաջին, բաժանորդագրվել եք իմ YouTube անալիքին, երկրորդ, follow եք արել իմ Instagram-ի էջը և երրորդ, like եք արել իմ Facebook-ի էջը և Facebook-ում ինձ նամակ եք գրում, թե ինչպես պետք է կապնվեմ ձեզ հետ։ Լինքերը կարող եք գտնել ներկել նկարագրության հատվածում։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, չմոռանաք դիտելու իմ նախորդ վիդեոները, հանդիպենք շատ շուտով։